տարիներ շարունակ բացարկ եմ հայտնել, բայց ոնց հասկանում ենք իրանց երեսը մերնից պինդ էր։ Հրանտ Ներսիսյանը խնդրեց դատարանին, որպիսի ընդմիջում քննարկելու համար։ Ընդմիջման քննարկումը հետևյալն էր. հեռախոսով պետք է զանգ տար իր վերադասին հարցնելու համար ՔՊԱ-ական մարդասպանները, ովքեր որ իրարանցում էին սարքել, զանգում էին աջ ու ձախ ընդհուպ մինչև հավանական է նաև վարչապետ, կալանքի միջնորդությունը քննարկելու շրջանակներում առաջացած այս խայտառակ որոշումը, որ արդեն ընդունում ենք, որ մենք ինքնասպանության ենք հասցրել, իհարկե ոչ սպանության, այս մասով մեղք ընդունելուց հետո թողնենք այս վիճակով, թե սպանությունը թույլ կտաք բացահայտենք, թույլ կտաք սպանությունը կյանքի կոչենք, այնտեղ